Հայաստանի համար 1 JavaScript կուրսը կրկին շարունակում եմ։ Կապի մեջ է կրկին բլոգեր Հովո Վարդանյանը։ Ուսով եմ պատրաստ եք։ Մենք շարունակում ենք մեր սենսացիոնալ այս մեգա աշխատանքը։ Ահա, այս հատվածում Cart Button-ը մենք տեղադրել ենք եւ եկեք արդեն ավելի սյունացնենք, դզենք, փչենք սենց ասած, եւ ես չափը մի քիչ մեծացնում եմ ընդհանուր կառուցվածքի և բերում եմ իդյալականը մեջտեղ։ This player. Այս անգամ օգտագործում եմ grid սիստեմը և անում եմ հետևյալը. Place items center. Սա թե justify թե align դվավատնում է, 2-1-ում։ Եվ ահա, իդյալական հայտնվում է մեջտեղում։ Դա մեծացնում եմ font size-ով, չափը ընտրում եմ։ Ահա, կարծես ավելի հետաքրքիր դառավ cursor pointer թաթի նշան։ Հրաշալի է, լրիվ կլորացնում եմ border radius 50%։ Ահա, եւ փորձում եմ այսպիսի հնարք անեմ, գույնը օրինակ անեմ, փոխարենը շողք մի հատ տեղադրեմ, box shadow ներքին inset, փորձում եմ, տենում եք արդյունքում ինչա դառնում, յուրահատուկ ուղակի կոճակ, ահա, հրաշալի է, ես փորձում եմ padding top մենակ մի քանի pixel, որ ավելի իդյալական մեջտեղ բերեմ, ստե դզում եմ padding, ահա, իդյալական մեջտեղ բերեմ, ինձ թվում է մի քիչ ավելի վերև է դեպի միտված, մի հատ մեծ գրեմ տենամիջնում է, ահա, դե չափավոր, այսի որ գրենք, կստանանք այն ինչը ուզում ենք, իդյալականա, ահա, հրաշալի է, մի հատ փորձենք hover-ը ինչ որ վիճակ, ստեղից transition դեռ չկա, գրում եմ, ինչ որ տևողություն և բացում եմ cart button-ը on mouse over, ահա, և այստեղից ասում եմ cart button-ի ոչ այններից կոնկրետ box shadow-ն լինում է, կարող է մի քիչ այս թվային արժեքները ավելի մեծացնեմ, հեսա կնայինք կհասկանանք, օքեյ, ստե inset bar-ը պետք է գրենք, որ ներքուստը պահպանվի, ահա, այսպիսի վիճակա փաստորեն լինում, մի քիչ թուլացնում եմ հլե գույնը, ահա, շատ լավ է, ինչի՞ չէ, շատ սիրուն է, և պետք է մենք նաև ասենք, որ հետ ենք գալի, on mouse leave, այս ժամանակ էլ հենց նույն այդ երևույթի ոչ այններից նույն box shadow-ն վերադարձնում ենք զավասկոյին այս սրան, այսպես, արդյունքը cart block-ը այստե գրվե, գիտեք ինչից հասկացա, մինչև ստուգելը, նայեցի զգացի, որ այս մասը ինչ-որ ավելի երկար է, քան վերևինը, նայեցի, որ ստե ոչինչ ավել գրած չի spread եւ այլն, հասկացա, որ ինչ-որ բան պետք է այս կոմում այն չլինի, դրա համար մինչև ստուգելը եկա եւ այո, փաստորեն block-ը enter-ով տեղադրվել, մեզ պետք է button-ը, ստուգում ենք արդյունքը, ահա, հրաշալի է, հրաշալի սիրուն էֆեկտը, և նաև հավելյալ, եթե մենք ցանկանանք, կարանք հենց անենք, այս ժամանակ սայլն է շարժվի, նայեք, cart button-ի first element child-ը, դե պարզ է, առաջի երեխան հենց ի տեգնա, չէ,
նրա ոչայիններից օրինակ rotate-ը լինի ինչ-որ մի դեկ, վրցնում ենք։ Անդեն նրբություններ է սա կարելի պատայագին, բայց դե պետքա դրանք դզենք, տեսակ շարժվեց, նույնս տե դնում եմ որպիսի չեղարկեմ, ասում եմ, որ չէ, rotate մենք չենք ուզում, նալ, ստուգում եմ, ահա, եւ պարզ երևում է, որ դա լինում է կտրուկ մի անգամից, նա չունի transition, հասկանում եք, ահա, դա լուծելու մի քանի եղանակ, քանի որ սա create եղած element չի, դա ուղղակի այսենց տեքստային իմաստով inner html-ի մեջ է տեղադրած, չէ, նայեք ինչ կարայիք անեիք, դուք կարող եք սրավրից բացել անմիջապես style attribute-ը եւ մեջը շարեք այդ transition-ը, դա էլ է variant, եւ նաեւ մարդը կարող է իրան sense բան թույլ տա արդեն, card button-ը first element child, իհարկե, style transition, transition, ինչ-որ մի տևողություն, transition, ստուգում եմ արդյունքը, տենում եք դա արդեն transition-ով է աշխատում, ահա հրաշալի է, հակառակ մինուսով, ահա, ինչի չէ, գեղեցիկ էֆեկտա, շատ լավա, ահա, իմիջալոց ասեմ ձեզ, սա միշտ չի երևալու, նայեք, ես անենց եմ անելու, որ եթե մենք եկել ենք ես ապրանքները սկսում ասենց մի քիչ երևալ բան, նոր սա հայտնվի, օքեյ, թե չէ ինքը ստեղից էլ կմնա եւ դա արդեն ճիշտ չի, էլի, եթե ապրանքը չկա, հլը պեչի սա լինի, մարդը կիշնիստ է, նոր թո դա երևա, դրա համար եկեք ես card button-ին մենք քաշենք էկրանից դուրս, մինուսով քաշում ենք դեպի աջ, մի քիչ մեծ թիվ, չկա, ահա, հիմա էթում ենք on scroll իրադարձության մոտ, գտնում ենք on scroll event-ը եւ ստեղից այս հատվածից մտածում ենք ինչ ենք անում, մեզ պետք է անպայման արդեն գրել պայման, բացատրեմ թե ինչի, եթե մենք զուտ պարալաքս ենք գրում ես վերևների վրա, դե ինքը հենց վերևն է եւ դու երբ որ ռոլիկ ես անում, արդեն կարիքը կա, որ դու տենաս դա ոնց այս լինում, ստե պայման գրելու դրա համար կարիք անհրաժեշտություն չի եղել, բայց ստեղ արդեն պայման ապեք, թե չէ ես հիմա այս ռոլիկ անեմ, ինքը միանգամից կհայտնվի, ես չեմ ուզում սենց մի քիչ քշեմ ու հայտնվի, նախ ես մեկը քշովի չեմ անելու, անելու եմ կատարվովի տարբերակով, այսինքն գամ եւ միանգամից ինքն էլ գա, ոչ թե քշովի, բայց այնու ամենայնիվ դա չեմ ուզում լինի հենց սենց մի անգամից, սա գոնե մոտավորապես տեղարենք պետք է հասնի, գոնե մոտավոր, ոնց ենք դա հիմա սկսում ռեալիզացնել, եկեք հասկանանք, if, եթե scroll y-ը հանգարց մեծ է, նու հավասար նկարանք դնենք ձևական, մեծ է կամ հավասար է, ինչից, ինչից, եկեք հասկանանք ես աբրանքը ով է, աբրանքի անուննա մեզ պետք, product block, ես հիմա poisk անեմ, որ շուտ հասկանամ, product block-ը հենց այն է, ինչ որ մեզ պետք է, product block-ը div-ը, h2-ը, վսյո, մի խոսքով ինքն է մեծ աբրանքը, նորից էթում եմ հետ, էլի են նույն ձևով գնացի, control z-ով, product block-ի, նայք, offset top-ը, հիմա սա ինչ է նշանակում, եթե scroll y-ը մեծ է մեր ապրանքի ընդհանուր բլոկի վերևից, այդ ծերից, այսինքն այստեղից, երբ որ եկի հասելա ստեղ, հիմա դրանում մենք կհամոզվենք, օքեյ, բացում եմ բլոկը եւ ասում ենք card button-ի ոչայիններից and right-ը, վերջ, բերում ենք այսպիսի տոկոսի, ստուգենք, բարձանում եմ վերև, իշնում եմ և հենց հասնենք այստեղ, տեսակ ոնց եկավ, ահա, հիմա, եթե բարսանամ էլ հետ չի եթալու, դրա համար եկեք գրենք էլս, որ հակառակ դեպքում է սրան դեուղարկում ենք նորից հետ, հետը որ ներ մինուս 5%-ը, չէ, ոչ մի բարբանս տե չկար, ասվածա, եթե ռոլիկի թիվը հանգարց մեծ է կամ հավասար է ապրանքի ընդհանուր վերևի գտնվելու կետից, այդ դեպքում սա հայտնվում է լինում է sense, հակառակ դեպքում, այսինքն եթե փոքր է, սա լինում է sense, արդյունքը
Էկա այստեղ հայտնվեց, գնացի վերև, անհետացավ։ Ահա, բայց էլի մի հատ թերի բան կասեմ ձեզ, որ, նայեք, անպայման պետք է մենք գանք, այս ռոլիկը իջնի հենց այս ծերը, նոր դա հայտնվի։ Բայց չէ, որ սա էլ արդեն ապրանք, դու ստեղից էլ ես ապրանքը տենում և կարող ես սենց ես անում և միանգամից բացում ես դա, իհարկե։ Դա փորձեք լուծել, ինքնուրույն, ես դա կանեմ արդեն իմ հաջորդ վիդեոդասի սկզնամասում, ոչ մի բարբան չկա, շատ տարական բան է։ Բաժնորդագրվում ենք Մյուզիկ Վարդանյան YouTube-յան ալիքին, դասերը փոխանցեք բոլորին և մենք կանդիպենք հաջորդ վիդեոդասում, կապի մեջ էր բլոգեր Հովո Վարդանյանը։